Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է ԵԱՀԿ գործող նախագահ, Մալթայի արտաքին գործերի, եվրոպական հարցերի ու առևտրի նախարար Յան Բորգի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է պարոն Բորգի այցը Հայաստան։ Նիկոլ Փաշինյանն ու Յան Բորգը քննարկել են Հայաստանի կառավարության և ԵԱՀԿ-ի միջև համագործակցությանն առնչվող հարցեր, մտքեր փոխանակել հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Վարչապետն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Յան Բորգն ընդգծել է ԵԱՀԿ-ը ողջ տարածաշրջանում կայուն խաղաղությանը և հակամարտությունների կարգավորման աջակցելու ու խթանելու հարցում կազմակերպության հանձնարարությունը, ԵԱՀԿ-ի մանդատին համապատասխան կազմակերպության գործիքակազմի արդյունավետ կիրառումը, ի նպաստ տարածաշրջանային կայունության ու անվտանգության ապահովման։ Քննարկվել են Հայաստանի և Մալթայի միջև բազմավոլորդ համագործակցությանն ու կապերի հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Կարևորվել է երկկողմ բարձր մակարդակի փոխհայցելություն ների կազմակերպումը։ Հայաստանը հավատում է, որ Ադրբեջանի հետ քննարկվող խաղաղության պայմանագրում Ալմաաթայի 1991 թվականի հռչակագրի սկզբունքներն ամրագրելու եղանակով հնարավոր է վերջ դնել երկարամյա հակամարտությանն ու երկարատև խաղաղություն հաստատել հարավային Կովկասում։ Մալթայի արտաքին գործերի նախարար ԵԱՀԿ գործող նախագահ Յան Բորգի հետ ասուլիսի ընթացքում այս մասին ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Այս պայմանագիրը իհարկե երկու փոխվարչապետերի իհարկե հերթական ամրագրումներ Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ադրբեջանի նախագահի կողմից բազմաթիվ առիթներով տարբեր հարթակներում, տարբեր ձևաչափերում, նաև առանձին հրապարակավ արտահայտած դիրքորոշման վերահաստատումներ, դիրքորոշում այն մասին, որ կրկին Ալմաաթայի հռչակագիր 1991 թվականի և 1991 թվականին խորհրդային միության փլուզման պահից եղած սահմանները պետք է լինեն երկու երկրների փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչման և սահմանի սահմանազատման գործընթացի հիմքերը։ Կհիշեք, առաջին անգամ այս մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ և Ադրբեջանի նախագահ պայմանավորվեցին Պրահայում 2022 թվականին և դրանից հետո տարբեր առիթներով, տարբեր հարթակներում, ինչպես համատեղ, այնպես էլ արդեն ասեցի, առանձին հնարավորություն են ունեցել վերահաստատել այս սկզբունքը, և մենք ահա համոզված ենք, որ հենց այս նույն սկզբունքի ամրագրմամբ խաղաղության պայմանագրում և հենց խաղաղության պայմանագրի կնքմամբ կարող է վերջ դրվել երկարամյա այս հակամարտությանը և կայուն խաղաղություն և երկարատև խաղաղություն հաստատվել տարածաշրջանում։ Իհարկե կան այլ բաղադրիչներ ևս խաղաղության, և դա տարածաշրջանային ենթակառ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն է։ Մենք հանդես եկել մեր տեսլականով խաղաղության խաչմերուկով, մենք ոչ միայն պատրաստ ենք, այլև շատ գրգռված ենք վերահաստատել տրանսպորտային հաղորդակցությունը, մասնավորապես առաջին փուլում երկաթուղային հաղորդակցությունը Ադրբեջանի հետ, իհարկե հասկանալով, որ բոլոր ենթակառուցվածքները կմնան այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով անցնում են, կգործեն այդ երկրների իրավազորության համաձայն, և իհարկե կարգավորումները կլինեն փոխադարձ և հավասարության սկզբունքին ևս համապատասխան։ ԵԱՀԿ-ն կաջակցի Հայաստանին և Ադրբեջանին, որպեսզի երկու երկրները կարողանան համապարփակ խաղաղության հասնել, հայտարարել է Յան Բորգը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և համապարփակ խաղաղության ձեռբերումում մնում է ԵԱՀԿ-ի առաջնահերթությունը։ Երկխոսություն դիվանագիտությունը միակ ճանապարհն է։ Մենք համոզված ենք, որ կառուցողական երկխոսությունը հավասարների միջև, որոնք առաջնորդվում են պրագմատիզմով և ազնվությամբ, սա անփոխարենելի է համապարփակ և տևական կարգավորման հասնելու համար։ Սահմանազատման ուղղությամբ կատարված առաջխաղացումները միանշանակ առաջարկավոր քայլ են այդ ճանապարհին։ Վաղը Բաքվում ես կարձագանքեմ այս ուղերձներին, կփոխանցեմ այս ուղերձներին ադրբեջանցի զորակիցներին և կոչ կանեմ վստահելի և կայուն հանձնարարություն ունենալ բանակցություններին։ Տասնամյակներ տևող հակամարտությունից և տառապանքից հետո խիստ հրամայական է գոյանում,
որ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները վերջապես հասնեն խաղաղության, անվտանգության եւ բարգավաճման, որին իրապես արժանի են։ Որպես ԵՀԿ, մենք պատրաստ ենք ավելի ներգրավված լինել եւ աջակցել տարածաշրջանում հումանիտար խնդիրների լուծման ուղղված ջանքերին, մասնավորապես տեղահանվածների եւ հակամարտությունից տուժած շրջաններում ապրող անձանց ճգնաժամային իրավիճակին։ Միևնույն ժամանակ կշարունակենք սատարել աջակցել բոլոր ազգային և միջազգային նախաձեռնություններին, որոնք դրական թափ են ստեղծում և շոշափելի արդյունքներ են տալիս հակամարտությունն արդյունավետերեն հաղթահարելու համար։ Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը քննարկել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ու մեր երկրում Արգենտինայի արտակարգ և լիազոր դեսպան Ռաֆայել Էնրիկե Գոնսալես Ալեմանը։ Ալեն Սիմոնյանը նշել է, որ Հայաստանը անում է ամեն բան տարածաշրջանում խաղաղության հաստատման համար և ապավինում է միջազգային բոլոր գործընկերների աջակցությանն այս հարցում։ Դեսպանը նշել է, որ Արգենտինան տեսնում է Հայաստանի ջանքերը Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու գործում։ Մենք վստահաբար աջակցում ենք այս գործընթացին և հուսով ենք, որ այն շուտով կիրագործվի, ասել է նա։ Հանդիպմանը Ալեն Սիմոնյան արձանագրել է Հայաստանի և Արգենտինայի միջև առկա քաղաքական երկխոսության բարձր մակարդակը, նշելով, որ երկու երկրների միջև ձևավորված է փոխադարձ հարգանքի ու վստահության մթնոլորտ, և Հայաստանը հետաքրքրված է Արգենտինայի հետ հարաբերությունների խորացման բոլոր ուղղություններով։ Անդրադառնալով Հայաստան-Արգենտինա միջխորհրդարանական հարաբերություններին, զրուցակիցները կարևորել են բարեկամական խմբերի և երկկողմ փոխհայցերի դերը երկու երկրների փոխգործակցության զարգացման հարցում։ Ռաֆայել Էնրիկե Գոնսալես Ալեմանը կարևորել է Արգենտինայի հայ համայնքի դերը իր երկրի մշակութային և հասարակական կյանքում։ Ակադեմիական քաղաքը կայանալու է պետական բուհերի ու գիտական կազմակերպությունների հենքի վրա։ Միևնույն ժամանակ այն բաց է լինելու նաև միջպետական և ոչ պետական բուհերի ու գիտական կազմակերպությունների համար։ Սա արձանագրված է ակադեմիական քաղաքի հայեցակարգում։ Ինքը գաղափարը իսկապես ընդունելի է և հետաքրքիր է։ Հայաստանի ու Ռուսաստանի կառավարությունների հիմնադրած հայ-ռուսական համալսարանի ռեկտորը շեշտում է, ռուսական կողմի հետ դեռ հարցը չի քննարկվել, բայց իր կարծիքով ակադեմիական քաղաքը մոտիվ Նկատում է հայ-ռուսական համալսարանը բազմապրոֆիլ է, հասարակագիտական ուղղություններից մինչև բնագիտական, և իրենց շահերից է բխում ներկայացված լինել ակադեմիական քաղաքում ու գործել տեխնոլոգիական կլաստերին համահունչ։ Հասարակագիտական, հումանիտար, լեզուների և այլ, արևելագիտության և այլն, այս ճյուղերը տնտեսագիտության, իրավագիտության, կարծես թե այդպիսի տենց խիստ կարիք չկա ինտեգրացիայի և մոտ գտնվելու, բայց տեխնոլոգիական կլաստերը չափազանց կարևոր ենք համարում և տեսանելի ապագայում, այո, մենք մեզ տեսնում ենք այնտեղ։ Իհարկե, եթե մեր հիմնադիրները կգան համապատասխան համաձայնության։ Հայաստանի ամերիկյան համալսարանից մեր հարցմանը, թե հետաքրքրված են ակադեմիական քաղաքով, գրավոր են պատասխանել։ Մեր 30-ամյա փորձից ելնելով գիտենք, որ Հայաստանի կառավարությունը անում է առավելագույնը Հայաստանի բարձրագույն կրթության ապագայի համար և համապատասխանաբար այժմ հանդես է գալիս ակադեմիական քաղաքիմնելու նախաձեռնությամբ։ Դեռ անցյալ տարվա հոկտեմբերին Հայաստանի ամերիկյան համալսարանի ղեկավարությունը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ղեկավարությանը փոխանցել է ակադեմիական քաղաքում ներկայություն հաստատելու իր պատրաստակամությունը։ Համալսարանը ցանկանում է շարունակել այս քննարկումները Հայաստանի կառավարության հետ, այդ ներկայության շուրջ ավելի հստակ պատկերացում կազմելու համար։ Միևնույն ժամանակ Հայաստանի-ամերիկյան համալսարանի գործնեությունը ամբողջովին ակադեմիական քաղաք տեղափոխելը ոչ միայն ցանկալի չէ, այլև անհնարին։ Գտնում ենք, որ Երևանում ընդլայնվելու և ակադեմիական քաղաքում ներկայություն հաստատելու որոշումները չպետք է բացառեն մեկը մյուսին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը հիշեցնում է, ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծում նաև միջպետական բուհերի համար է տարածք հատկացված։ Դրանք նաև ունեցել են հնարավորություն տեսնել, թե որ տարածքներում է, որ կարող են տեղակայվել միջպետական բուհերի մասնաշենքերը իրենց ցանկության պարագայում։ Մենք մեր գործընկերների հետ խոսել ենք այն մասին, որ եթե իրենք ընդլայնման կարիք են տեսնում, այսինքն օրինակ նոր մասնաշենքերի, ապա այդ ընդլայնումը պետք է պլանավորեն ակադեմիական քաղաքի կոնտեքստում, և իհարկե պետք է ասեմ, որ բավականին մեծ հետաքրքրվածություն կա, օրինակ ակադեմիական քաղաքի տարածք ենք այցելել ֆրանսիական համալսարանի ռեկտորի և Ֆրանսիայի
դեսպանի հետ։ Ընդդիմախոսները հաճախ են քննադատում, թե ակադեմիական քաղաքի բովանդակության հարցը առանձնապես չի քննարկվում ու միայն շենքային խնդիրներ են լուծվում։ Նախագծող գերմանական կազմակերպության ղեկավարներն էլ պարբերաբար գալիս են իրենց աշխատանքում առաջընթացը ներկայացնում։ Նախարար Անդրեասյանը շեշտում է, երկու գործընթացները զուգահեռ են. Կրթության զարգացման պետական ծրագրի ու համապատասխան օրենսդրության հաստատում, բուհերի խոշորացման ու գիտահետազոտական կազմակերպությունների հետ միավորման առաջարկներ ընդունելու հայտարարություն, յուրաքանչյուր կլաստերի ստեղծման համար աշխատանքային խմբերի ձևավորում, որոնք արդեն քննարկում են, թե ինչ կրթական ծրագրեր, ինչպիսի մոտեցումներ պիտի լինեն տվյալ ուղղություններով։ Իսկ ակադեմիական քաղաքի կառուցմանը միտված աշխատանքները բովանդակությունից որևէ չափով առաջ չեն ընկել։ Խոսքը դեռ միայն տարածքի պլանավորման ու ոչ թե շենքերի նախագծման մասին է։ Այլ կերպ էլ չի կարող լինել, որովհետև եթե օրինակ մենք ասում ենք ակադեմիական քաղաքում պետք է լինի տեխնոլոգիական համալսարան, եթե մենք չգիտենք այդ համալսարանի կառուցվածքը, եթե մենք չգիտենք ինչ կրթական ծրագրեր պետք է լինեն, շենքի նախագծումը անհնար է իրականացնել։ Այսինքն այստեղ մենք պետք է հասկանանք, որ բովանդակությունը եւ միջավայրը անկախտելիորեն կապված են, եւ բնականաբար պիտի բովանդակային աշխատանքը տանես, որպեսզի կարողանաս նաեւ միջավայրը ճիշտ ձևավորես, թե չէ կստացվի, որ կառուցում ես շենք, որը հետո բոլորովին հարմարեցված չի այդ ուղղությամբ կրթության կազմակերպման համար։ Գիտությունների ազգային ակադեմիայում դեմ են բարձրագույն կրթության ու գիտության մեխանիկական միավորմանը։ Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի նախկին տնօրեն այժմ առաջատար գիտաշխատող Պավել Ավետիսյանն էլ լուրերի հետ զրույցում միառիթով նշել էր, որ ակադեմիական քաղաքի գաղափարը հրաշալի է, բայց խնդիրն այն է, թե ինչն ու ինչու է այնտեղ տեղափոխվելու, ինչ խնդիր է լուծվելու միավորման ճանապարհով, ինչպես են գործակցելու կառավարվելու միավորվող սուբյեկտները եւ այլն։ Այդ խնդիրները պետք է նախապես որոշել, որից հետո նոր գնալ մտնել այդ կլաստերը, ոչ թե գնալ հետո տեսնենք թե հետո ինչ կլինի, հետո կարող է եւ այնպեսի բան լինի, որ չկարողանանք այդ վերադառնալ։ Անդրեասյանը նշում է, պատրաստվում են շրջանառության մեջ դնել նաև բարձրագույն կրթության և գիտության նոր օրենքի նախագիծը, որտեղ նույնպես արտացոլված է ակադեմիական քաղաքի գաղափարը, նաև բուհերի խոշորացման գիտահետազոտական կազմակերպությունների հետ համատեղ գործելու սկզբունքները։ Ինչ վերաբերում է դիտարկմանը, թե բովանդակային հարցերը քննարկելու համար աշխատանքային խմբերը բավարար չեն ու պետք է ստեղծել հանձնաժողովներ, որոնք կունենան հստակ իրավասություններ, կառաջարկեն գործողությունների հաջորդականություն ու նաև կրեն պատասխանատվություն, նախարարը նշում է։ Ովքեր են դինելու այդ հանձնաժողովներում, որովհետև այդ խմբերում բոլոր բուհերն են, այդ խմբերում բոլոր ինստիտուտներն են։ Ովքեր են ձևավորելու այդ հանձնաժողովները, եթե ոչ այդ նույն մարդիկ։ Եվ եթե այդպես է, ապա ինչ է խանգարում այդ նույն մարդկանց այդ աշխատանքը անել աշխատանքային խմբերում։ Սա ուղղակի, որտեղ ամեն անգամ մեզ թվում է, որ ինչ որ մեկը պետք է գա եւ մեզ ասի բոլոր հարցերի պատասխանները։ Նրանք հարցեր են, որոնց պատասխանները գտնելուն պետք է մասնակցենք մենք։ Սա ըստ նախարարի չի սահմանափակում գործելու շրջանակը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք յուրաքանչյուր ուղղությամբ միջազգային գործընկեր ունենք։ Դրանք բուհեր են, որոնք խորհրդատվություն են տրամադրում, աջակցում և որոնք ընտրվել են իրենց փորձառությունը հաշվի առնելով, որը ոչ միայն տեսական է, այլև գործնական։ Օրինակ Լոնդոնի արվեստների համալսարանը, որը ձևավորվել է 6 համանման բուհերի միավորման արդյունքում և տվյալ ուղղությամբ աշխարի ամենահեղինակավոր կրթօջախներից է, արվեստի համալսարանների վարկանշավորման համակարգում երկրորդը։ Այս շաբաթ ամենանախագահ Ջո Բայդենի քարոզարշավի ուշադրության կենտրոնում նոր տեխնոլոգիաների ոլորտում ներդրումներն էին, որոնց մասին Սպիտակ տան ղեկավարը խոսեց Վիսկոնսին նահանգում, որ Microsoft-ը շուրջ 3.3 միլիարդ դոլար է ուղղել տվյալների մշակման նոր կենտրոնի ստեղծմանը։ Առ այսօր ապահովել ենք, որ մասնավոր ոլորտը 866 միլիարդ դոլար ներդրումներ կատարի ողջ երկրում, գրեթե 1 տրիլիոն դոլար, եւ սա պատմական մեծություն է նման կարճ ժամանակահատվածում, եւ որը կստեղծի 100 հազարավոր աշխատատեղեր, կկառուցվեն կիսահաղորդիչների, էլեկտրական մեքենաների, այլ նոր գործարաններ, բոլորն այստեղ։ Microsoft-ի տվյալների նոր կենտրոնը հիմնվում է նույն վայրում, ուր 6 տարի առաջ այն ժամանակվա ամենանախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց էլեկտրասարքավորումներ արտադրող Foxconn-ի կողմից 10 միլիարդ դոլար ներդրմամբ գործարան կառուցելու մասին, որի արդյունքում նահանգում պետք է ստեղծվեր մոտ 13,000 նոր աշխատատեղ։ Գործարանը չկառուցվեց։ Նա եկավ այստեղ ձեր սենատոր Ռոն Ջոնսոնի հետ ձեռքին ոսկե բայ և խոստացավ կառուցել աշխարի 8-րդ հրաշալիքը,
ձեռս առնում, տեսեք ինչ պատահեց, այդ ոսկե բահերով մի փոսփորեցին հետո ընկան մեջը։ Իր արդին Թրամփը քննադատել է Բայդենի տնտեսական քաղաքականությունը, թե վերջինս չի կարողանում լուծել երկրի տնտեսության առջև կանգնած խնդիրները։ Տնտեսությունում գործերը լավ չեն, գնաճն այնքան բարձր է, որ հասել է տանիքներին, նրանք չեն կարողանա նվազեցնել վերաֆինանսավորման տոկոսադրույքները։ Թրամփի քարոզարշավի քննադատության թիրախում են հայտնվել Բայդենի վարչակազմի կողմից իրականացվող ենթակառուցվածքային ծախսերը։ Պաշտոնը ստանձնելուց հետո անապաղ կկասեցնեմ բոլոր նոր դրամաշնորհներն ու բոնուսները, որոնք արվում են Ջո Բայդենի սոցիալիստական հսկայացավալ օրինագծերի համաձայն, ինչպես օրինակ գնաճի նվազեցման ուղղված օրենքն է։ Խնայելու ենք այդ ողջ գումարը, այնինչ Բայդենի խոսքով ենթակառուցվածքներին ուղղված գումարները օգնում են ԱՄՆ տնտեսությանը։ Ճանապարհներ, մայրուղիներ եւ շատ ավելի այլ բաներ կստեղծվեն ամերիկյան արտադրության շնորհիվ, ամերիկացի աշխատողների ձեռքով։ Թրամփի խոսքով աշխատատեղեր ստեղծելու իր ծրագիրը նախատեսում է նավթահորերի հորատման սահմանափակումների վերացում եւ ամերիկյան աշխատաշուկան ապօրինի ներգաղթյալներից պաշտպանել։ Որն է աշխատատեղեր ստեղծելու իմ ծրագիրը՝ հորատել եւ հորատել, փակել սահմանը, ազատվել բոլոր հանցագործներից, որոնց թույլ են տալիս մտնել մեր երկիր։ Harvard Caps Harris Polly կողմից այս ապրիլին անցկացված սոցհարցման համաձայն ԱՄՆ ընտրողների համար գնաճը ամենից լուրջ խնդիրն է եւ միայն յուրաքանչյուր երրորդն է ասել, որ տնտեսությունը ճիշտ ուղու վրա է։ Ես Թամարա Արթուրի Խաչիկյանս ծառայում եմ Զինված ուժերում որպես ռազմաբժշկական կրտսեր մասնագետների վերապատրաստման դպրոցի մասնագետների վերապատրաստման դասակի հրամանատար։ Լեյտենանտ Թամարա Խաչիկյանը հասակ է առել եւ դաստիարակություն ստացել զինվորականների ընտանիքում։ Մինչ իր հասակակից աղջիկները երազում էին երգչուհու կամ պարուհու կարիերայի մասին, Թամարան դեռ մանկուց էր վճռել՝ դառնալու է զինվորական։ Փոքրուց սերը եղել է հայրենիքի նախ եւ առաջ եւ հետո համազգեստի եւ զինվորական գործի հանդեպ։ Դպրոցն ավարտելուն պես ընդունվել է մանկավարժական համալսարանի զինվորական հոգեբանություն բաժինը, այնուհետև ավարտելով անմիջապես անցել եմ զինված ուժերի շարքերը։ Զինվորական ուղին երիտասարդ աղջիկը սկսել է 22 տարեկանում, թերևս ամենաբարձ ստորաբաժանումներից մեկում։ Հենց այստեղ նա տարիներ շարունակ ծառայելու կոպվել է որպես իսկական մարտիկ։ Սկզբում, որ համալրել եմ զինված ուժերի շարքերը, իսկ սկզբանե կարող էի զբաղեցնել որևէ սպայական կոչում, նամանավան, որ սովորել եմ հենց զինվորական մասնագիտություն, սակայն այնքան ոգևորվածությամբ եւ այնքան մեծ սիրով ու նվիրումով եմ մտել բանակ, որ երբևէ դա ինձ չի հետաքրել եւ 6 տարի ես չեմ ունեցել կոչում, դա առհասարակ ինձ չի հետաքրել։ Զինվորական կոչումը ստացել եմ վերջերս, շատ պարտավորեցնող է եւ շատ ստիպում է, որ էլ ավելի լավ ծառայես եւ էլ ավելի մեծ նվիրումով մոտենաս քո գործին։ Այժմ ռազմաբժշկական կրտսեր մասնագետների վերապատրաստման դպրոցում Թամարան իր գիտելիքն ու փորձն է փոխանցում սկսնակ զինվորականներին։ Ամբողջ Հայաստանի տարբեր զորամասներից գալիս են սանրանգիշներ եւ բուժակներ եւ նրանց սովորեցնում ենք մարտի բժշկություն, առաջին բուժօգնություն, թե ինչպես կարող են մարդու կյանք փրկել, վերապատրաստում ենք 2 ամիս տևողությամբ եւ այնուհետեւ վերադառնում են իրենց զորամասեր։ Լեյտենանտ Խաչիկյանը նշում է, այս առարկան չափազանց կարևոր է, քանի որ հենց սանհրահանգիչի պատրաստված լինելուց է կախված մարտի դաշտում վիրավոր զինվորի կամ սպայի կյանքը։ Մարտադաշտի բժշկությունը առհասարակ տարբերվում է հիվանդանոցային բժշկությունից, նրանով, որ անմիջապես դրանից է կախված մարդու կյանքը իրենց գործողություններով։ Երիտասարդ զինվորականն անկեղծանում է, շուրջ 1 տասնամյակ ծառայելով զինված ուժերում տղամարդկանց շրջանում, երբեք իրեն չի առանձնացրել մյուս զինծառայողներից, տղաների հետ հավասար մասնակցել է և մարտական հերթապահության, և ռազմական գործողությունների։ Ես հոգով անկոտրում եմ, սիրում եմ միշտ առաջ գնալ և չեմ կարծում, որ կա այդպիսի դժվարություն, որը անհաղթահարելի թվա։ Մշտապես դժվարություններ հաղթահարող լեյտենանտը նաև մասնակցում է տարբեր զորավարժությունների գրանցում բարձր արդյունքներ։ Մասնակցել եմ ռազմաբժշկական էստաֆետի, որին մասնակցում են 13 երկիր, ներկայացրել եմ Հայաստանը եւ պատվով ենք դուրս եկել։
Պատվով եւ արժանապատվությամբ այդ համարն հաղթահարել նաեւ վերջերս անցկացված ատեստավորման գործընթացը։ Այդ կերպ իր արչեւ դրել մարտահրավեր եւ այն հաղթահարել գերազանց։ Շատ ողջունում եմ, որ զինծառայողներին նման հնարավորություն է անձեռնվել իրենց ուժերը փորձելու եւ ինչու՞ չէ նաեւ ֆինանսապես ապահովելու զինծառայողների վիճակը, սակայն ինձ համար այս ատեստացիան անկեղծ ասած պատվի եւ արժանապատվության հարց է եղել, որովհետեւ երկար տարիներ ծառայելով զինված ուժերում պարտավորված եմ զգում ինձ իմանալ այդ ամենը գերազանց եւ փորձել եմ հնարավորինս անել, որպեսզի հանձնեմ քնություններս գերազանց։ Թամարան փորձում է գերազանց կատարել նաև մայրիկի պարտականությունները։ Հայրենասիրական ոգով է դաստիարակում իր երկամյա որդուն, որն ապագայում անպայմանորեն համալրելու է զինվորականների շարքերը, վստահեցնում է լեյտենանտ Խաչիկյանը եւ ավելացնում. Հայաստանի Հանրապետության ապագայի համար բոլորս պետք է ունենանք մեր ներդրումը բանակաշինության գործում։ Անկեղծ ասած, իմ կյանքը առանց զինված ուժերի եւ առանց համազգեստի երբեւե չեմ պատկերացնում, մտածում եմ, որ ամբողջ կյանքում էլ ծառայելու եմ զինված ուժերում եւ օրինակ եմ լինելու բոլոր կին զինծառայողների համար։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Մայիսի 7-ին թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ոստիկանության Շիրակի մարզային վարչության ծառայողները ձերբակալել եւ Ախուրյանի բաժին են տեղափոխել 31-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շականագագույն թմրանյութի նման ողսանգված։ Տղամարդու խոսքով հայտնաբերվածը շոկո տեսակի թմրամիջոց է։ Շիրակի մարզային վարչության քրեական հետախույզները համագործակցելով ԱՆԻ-ի բաժնի գործընկերների հետ թմրանյութ պահելու կասկածանքով մայիսի 8-ին ձերբակալել եւ ԱՆԻ-ի բաժին են տեղափոխել 33-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերված կասկածելի զանգվածը վերաբերյալ տղամարդը հայտնել է, որ շոկո տեսակի թմրամիջոց է։ Մայիսին թմրանյութ պահելու, պատրաստելու և օգտագործելու կասկածանքով Շիրակի մարզային վարչության քրեական հետախույզները Կումայրիի բաժին են տեղափոխել 31-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ ևս հայտնաբերվել է շոկո տեսակի թմրամիջոց։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերն ուղարկվել են քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերի հանձնաժողովը երրորդ ընթերցմամբ ընդունել է օտարեր գրազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագիծը։ Ընդդիմության ներկայացուցիչները հայտնել են, որ իրենց թույլ չեն տվել ներկա գտնվել քվեարկությանը։ Ակնկալվում է, որ վերջին ընթերցմամբ օրինագիծը կքննարկվի վաղը նախատեսված լիագումար նիստում։ Իշխող կուսակցության օրենսդրական նախաձեռնությունն ուղեկցվել է բողոքի զանգվածային ակցիաներով, ցուցարարները փորձել են խոչընդոտել падգամավորների մուտքը խորհրդարան եւ խանգարել քվեարկությանը, սակայն չեն հաջողել։ Իրավապահների եւ ակցիայի մասնակիցների միջև բախումներ են եղել, ոստիկանությունը 20 քաղաքացու է բերման ենթարկել, ցույցերը շարունակվել են նաև առավոտյան։ Օտարեր գրազդեցության թափանցիկության մասին օրենքի նախագծի ընդդիմախոսների, Վրաստանի նախագահի եւ Թբիլիսիի արևմտյան գործընկերների համոզմամբ նախագիծը կրկնում է օտարեր գրագործակալների մասին ռուսական օրենքը, նպատակ ունի սահմանափակելու արտասահմանյան ֆինանսավորում ստացող ԶԼՄ-ների եւ հասարակական կազմակերպությունների գործունեությունը, նաև խանգարելու է Եվրամիությանը Թբիլիսիի անդամակցությանը։ Երկրի վարչապետը սակայն պնդում է, օրենքի նախագիծը նպաստելու է Վրաստանի ժողովրդավարությանը եւ եվրոպական ինտեգրմանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել պաշտպանության նախարարի պաշտոնը 2012 թվականից զբաղեցնող Սերգեյ Շոյգուին Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար նշանակելու մասին։ Պաշտպանության նախարարի պաշտոնում Վլադիմիր Պուտինն առաջարկել է նշանակել քաղաքացիական անձի Անդրեյ Բելոուսովին, որը մինչ այս զբաղեցրել է առաջին փոխվարչապետի պաշտոնը։ Իսկ Նիկոլայ Պատրուշևը, որն անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում էր արդեն 16 տարի, կանցնի այլ աշխատանքի։ Կրեմլից խոստացել են առաջիկա օրերին հայտնել ինչ նոր պաշտոն է զբաղեցնելու Պատրուշևը։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը մեկնաբանելով ռազմական գերատեսչությունում վերադասավորումները նշել է, որ զինված ուժերում նոր առար մոտեցումներ են անհրաժեշտ։ Արտգործնախարար Սերգեյ Լավրովը, գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովը եւ արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարիշկինը Պուտինի առաջարկով պահում են զբաղեցրած պաշտոնները։ Բելգորոդի շրջանի նահանգապետ Վյաչեսլավ Գլադկովը հայտնել է, որ ուկրաինական ուժերը 3 հարվածել են Բելգորոդին, ինչի հետևանքով բնակելի շենք է մասնակի փլուզվել։ Տեղական իշխանության տվյալով առնվազն 19 խաղաղ բնակիչ է զոհվել, կան տասնյակ տուժածներ, այդ թվում երեխաներ։ Ռուսական կողմը հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերը պատասխանատվություն է կրել ու տեղի ունեցածի համար։
Խարկովի շրջանի սահմանային գոտում կատաղի մարտեր են, ռուսական ուժերը փորձում են նոր տարածքներ գրավել, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկին նշել է, որ Ուկրաինայի զինված ուժերը պաշտպանական գործողություններ են իրականացնում։ Նրա խոսքով բարդ իրավիճակ է հատկապես Վովչանսկի մերձակայքում, այն պարբերաբար թիրախավորվում է, բնակիչները զանգվածաբար տարհանվում են քաղաքից։ Վոլոդիմիր Զելենսկին հավելել է, որ լարված է նաև Դոնեցկի ուղղությամբ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ տեղեկացրել է, որ ռուսական զորքերը վերահսկողություն են հաստատել Խարկովի շրջանի ևս 4 գյուղի նկատմամբ։ Առաջին հարցը, երբ է պաշտոնապես բացվել Կոմստոր խանութ սրահը։ Պարս հարցեր ու առագություն։ Երեք մրցանակակիրները որպես նվեր ստացան հեռախոս, անլարական ճակալ և Powerbank։ Այս խաղարկության ակտիվ նոտայով էլ Գյումրիում բացվեց Կոմստոր խանութ սրահը։ Որակյալու բրենդային համակարգիչներ, հեռախոսներ, ականջակալներ և այլն, այն էլ ամենամատչելի պայմաններով։ Ոչ միայն Գյումրիում, այլև ամբողջ Հայաստանում Կոմստոր AM-ը, Apple, Samsung, Lenovo և համաշխարհային շատ բրենդների տեխնիկան հանրությանը կներկայացնի ամենաշահավետ պայմաններով։ Սայեդ Նովա 5.7 հասցեում խանութ սրահը կընդունի իր գնորդներին։ Ունենք ճակունքային քաղաքականություն և կարող ենք առաջարկել ամենամատչելի կները ոչ միայն մեր քաղաքում, այլ նաև ամբողջ Հայաստանում։ Կոմստորը հանդիսանում է ներկայացված տեխնիկայի ուղիղ ներկրողը Հայաստանում, և սա պատճառներից մեկն է, որ մենք ոչ միայն Գյումրիում, այլև ամբողջ հանրապետությունում, եթե ոչ ամենամաչելի, ապա մաչելի առաջարկներից մենք ներկայանում մեր գնորդներին։ Համակարգիչների և նոթբուքների ամենամեծ տեսականին քաղաքում այստեղ է ներկայացված։ Վաճառքից բացի խանութ սրահում կմատուցվեն նաև ծառայություններ տեխնիկական հասարակությունների հետ կապված։ Իսկ եթե նախընտրում եք տեխնիկա, որը Կոմստորում դեռևս ներկայացված չէ, ապա այստեղ հնարավոր է պատվիրելու օրեր անց, այն կհասնի սպարողին։ Ունենք բոլոր, գրեթե բոլոր համաշխարհային բրենդները, Apple, Samsung, Dell, Asus, HP եւ այլն։ Մեզ մոտ կարող եք գտնել ամեն ինչ, իսկ եթե չկա, մենք նաեւ կարող ենք պատվերի միջոցով վերել ապրանքը։ Ունենք եւ մանրածախ վաճառք եւ մեծածախ, այսինքն կարող ենք աշխատել նաեւ բիզնեսների հետ։ Ունենք համագործակցություն մի շարք փորձը արդեն նախքան բացվել է։ Լուսնի հակառակողմից մինչև նախնադար Կոմստորը Գյումրիում նաեւ նոր առարություններ է բերել։ Խանութի հաճախորդները հնարավորություն կունենան անվճար օգտվել Apple Vision Pro ակնոցից։ Սա իրենից ինչ է ներկայացնում, այսինքն ակնոց նոր սերնդի, որը կարող է տեղափոխել մարդկանց լուսնի հակառակողմից մինչև դինոզավրերի հրաշալիքը, փորձել տարբեր խաղեր, եւ այս ամեն ինչը մենք առաջարկում ենք անվճար մեր հաճախորդներին, այսինքն գալով Կոմստոր խանութ սրահ եւ գնում կատարելով հնարավորություն են ստանում օգտվել Apple Vision Pro-ից անվճար։ Գրագետ ու արեստավարժ թիմը կոգնի ցանկացածին ճիշտ ընտրություն կատարել, գործում է ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ վաճառքի հարմարավետ պայմաններ։ Կոմստոր համակարգչների խանութ սրահում մենք կարևորում ենք հաճախորդի գոհնակ լինելը եւ կոմֆորտը, դրան զուգահեռ մենք ցուցաբերում ենք բարձրակ սպասարկում, հաշվի առնելով յուրաքանչյուր հաճախորդի կոմֆորտը մեր խանութ սրահում։ Գնային քաղաքականությունը Կոմստորում ամենահարմարն է լինելու ինչպես անհատների, այնպես էլ կազմակերպությունների համար։ Նշենք, որ խանութ սրահի նորություններին կարող եք ծանոթանալ Instagram-ում, Facebook-ում և TikTok-ում, որոնելով comstore.am։